Պաշտպանության նախարարությունը վարչական պատասխանատվություն է նախատեսում զինվորական համազգեստը ապօրինի կրող անձանց համար։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովում այսօր նախագիծը ներկայացրեց պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը, ընդգծելով, որ դրանք կնպաստեն զինված ուժերում կարգապահության ամրապնդմանը։ Նրա խոսքով նման խախտումների նկատմամբ վերահսկողությունը առաջարկվում է վերապահել ռազմական ոստիկանությանը։ Տուգանք կսահմանվի նվազագույն աշխատավարձի հարյուրապատիկի չափով։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանը հետաքրքրվեց, ինչ է լինելու օրինակ այն հովիվների կամ ձկնորսների հետ, որոնք պարբերաբար կրում են զինվորական համազգեստ։ Եվ առհասարակ բոլորն, ովքեր կրելու են զինվորական համազգեստ, ըստ այս փոփոխության ենթարկվելու են պատասխանատվության։ Փոխնախարարը պատասխանեց. Համապատասխան իրավակարգավորումներով կանոնակարգվելու են մեր համազգեստի բոլոր ատրիբուտները, թե ինչ է ներառելու զինվորական համազգեստը, և այդ դեպքում միայն ենթարկվելու են պատասխանատվության, որովհետև թե ձկնորսական, թե որսորդական նպատակներով նաև հանրության շրջանում կրողները շատ են, որոնք որ եթե չեն համապատասխանելու մեր նախատեսած ատրիբուտիկայով համազգեստին, ապա թույլատրվելու է։ Սա վերաբերվելու է բացառապես այն համազգեստին, որը տվյալ պահին զինված ուժերում դրված է կիրառության մեջ։ Օրենսդրական փոփոխությամբ առաջարկվում է նաև արգելել զինվորականներին քաղաքական կոչեր կամ հայտարարություններ հնչեցնել, նաև հավաքներին կամ բողոքի միջոցառումներին զինվորական կամ այլ ծառայողական համազգեստով մասնակցելը։ Կարգելվի նաև ծառայության ընթացքում սմարթֆոնների օգտագործումը։ Հաջորդ փոփոխությունը իրականացում է զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում, համաձայն որի զինծառայողների նկատմամբ օրենքով սահմանված սահմանափակումները լրացվում են նաև ծառայության կրման ցանկացած վայրում սմարթֆոն տիպի բջջային հեռախոս օգտագործելու արգելքը, բացառությամբ պետական լիազոր մարմնի ղեկավարի հրամանով սահմանված դեպքերի։ Սերգեյ Բագրատյանը ճշտող հարց տվեց. արդյոք միայն սմարթֆոնների կիրառությունը արգելելով և պարզ հեռախոսների գործածությունը թույլատրելով խնդիրները կլուծվեն։ Փոխնախարարն արձագանքեց, տեղորոշել հնարավոր է բոլոր տեսակի բջջային հեռախոսները, սակայն ինտերնետ հասանելիություն ունեցող համացանցին միացված հեռախոսներն ավելի մեծ վտանգավորություն են ներկայացնում, թե տեղորոշման, թե նկարելու, թե նկարներ ներբեռնելու հնարավորություններով։ Փոխնախարարն ընդգծեց նաև, որ ազգային անվտանգության ծառայության հակահետախուզության կողմից բացահայտված դեպքերի գերակշիռ մասում բացասական դեր է կատարել սմարթֆոնների օգտագործումը։ Հեռախոսների հետ կապված խնդիրները տարիներ շարունակ արծարծվել են, ժամանակն է դրանց բացառման միջոցով նվազեցնել բանակում տեղի ունեցող արատավոր երևույթները։ Սմարթֆոնների արգելքը կնվազեցնի նաև զինծառայությանը վերաբերող լուսանկարների և տեսանյութերի տարածման դեպքերը, փոփոխությամբ այս տեսակ դեպքերը ևս կարգելվեն։ Համանցանցով և զանգվածային լրատվության կամ հանրային հասանելիության այլ միջոցներով զինված ուժերի գործունեության կամ տեղակայման կամ իր կամ այլ զինծառայողների ծառայողական գործունեության վերաբերյալ տեղեկություններ կամ տեսանյութեր կամ լուսանկարներ տարածելու կամ քննարկելու արգելքը։ Կփոփոխվի նաև կարգապահական վաշտում գտնվելու ընթացքին վերաբերող դրույթը։ Իրավախախ զինծառայողների կարգապահական վաշտում անցկացրած ժամանակահատվածը չի հաշվարկվի որպես պարտադիր ժամկետային զինծառայության ընթացք։ Այս ամբողջը ըստ էության այն կարգավորումներ են, որը բանակը տարիներ շարունակ այսպես իրավրեն կապած գնացել է, և հիմա ուզում է այդ ամբողջից սկսի կամաց-կամաց ազատվել, որ վաղը չասեն այս հեռախոսի պատճառով սիրացի հետ զանգ չունենալուց մեկ ինքնասպան եղավ, մեկը դրույքներ արեց, մեկը չգիտեմ ուրիշ պատմությունների մեջ է, դա միայն հեռախոսը չի, ամեն ինչ պետք է լինի կազմակերպված կարգ ու կանոնի խիստ պահանջների պարտադիր կատարման տիրույթում։ Կառավարության առաջարկած օրենսդրական փոփոխությունների փաթեթը 24 ժամյա ռեժիմով կքննարկվի և կներառվի լիագումար նիստերի օրակարգ։ Այդակ Իրակոսյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։